Ողջույն իմ սիրելի հետևորդներ, սա պատվիրել եմ Թեմուից, սա կոնտուր է, դեմքի համար կոնտուրինգ անելու համար, սա Թեմուն ինչ բացվել է, ես նայում եմ վիդեոները ու մտածում եմ ինքը գույնը բաց է ու ինձ չէր սազի, անիմաստ գնում է լինելու ու արի տես, որ բավականին լավ գնում է։ Նշեմ, որ նույնի երկրորդն եմ պատվիրել, նաև էլի կպատվիրեմ, որովհետև շատ-շատ եմ հավանում և Թեմուն ունի սենց մի բան, կարա այդ ապրանքը լինի, հետո անհետանա, էլ այդ ապրանքից չլինի։ Դրա համար ես իրանից մի քանի հատ է կվերցնեմ, զապաս ունենամ, հատկապես երբ որ զեղչեր լինի։ Նշեմ, որ ես լինկը կտեղադրեմ, նույն հղումով գնացեք պատվիրեք, որովհետև իմ վիդեոներում կարող է տեսած լինեք, ես տեղադրել էի, որ էլի սրանից պատվիրել էի, ուրիշ լինկով էի պատվիրել, դա և հոտն էր տհաճ, և ինքը ընդհանրապես լավը չէր, ես հետ ուղարկեցի, չնայած նրան, որ բավականին մատչելի է ձեռք բերել։ Հիմա սա ես Թեմուն ինչ բացվել է, նայում էի, մտածում էի գույնը բաց է, սա հաստատ չի սազի, բայց շատ սիրուն է լինում։ Ես սենց լավ ու ճիշտ ընտրված գույն ունեցող կոնտուր երբեք չեմ ունեցել։ Հիմա ես մենակ սա եմ օգտագործում 02 համարը, նաև պատվիրել եմ իրա բլաշը, մտածելով, որ եթե ինքը լավն է, բլաշն էլ լավը կլինի։ Ես հղումը անպայման կտեղադրեմ և TikTok-ում, և Instagram-ում։ Instagram-ում չեմ փորձել հղում տեղադրելու պահով, կփորձեմ և TikTok-ում և այնպես, բայց սա հիմնականում YouTube-ի համար եմ նկարահանում։ Տեսեք, սա էլի նույնն է։ Ես իրան իրոք այնքան շատ եմ հավանել, որ երկրորդն եմ պատվիրել, երրորդն եմ պատվիրել էի, լավը չէր, հետ ուղարկեցի, որովհետև ուրիշ հղումով էի պատվիրել, իսկ սա նույն հղումով եմ պատվիրել և ժամկետներն ա նույնը, սիրելիներս, և ինքն ա один в один նույնը։ Տեսեք, համարներով, ժամկետներով նույնն ա անգամ։ Մի խոսքով հղումը հիմա կտեղադրեմ, սա շատ մատչելի ա լինում ընթացքում, էս իմ մատը կպով, ոչինչ, ընթացքում շատ մատչելի ա լինում, կարող եք պատվիրել, հաստատ չեք փոշմանի, որովհետև ինքը այնպիսի բան ա, որ բոլոր աղջիկներին պետք ա։ Դիզայնը գնահատում եմ 10, գույնը գնահատում եմ 10, 10, թե ինչպես ա դեմքի վրա աշխատում ցանկացած վրձնով գնահատում եմ 10-ից 10, իրա հետ կապված ոչ մի մինուս չեմ կարող ասել։ Ես որպես դիմահարդար տարբեր կոնտուրներ ունեմ, սա ինձ համար լավագույն կոնտուրն ա։ Ամերիկայից է տարբեր կոնտուրինգների, տենց կոնտուրներ պատվիրել էի, ոչ մեկ այդքան լավը չի, ինչքան սա։ Կան կոնտուրներ, որ պիգմենտը շատ ուժեղ ա և պիտի իրան լավ թափահարես վրձնի վրայից, որպեսզի դեմքին տեղադրես։ Սա չունի նման խնդիր, իրա հետ աշխատելը շատ հեշտ ա դեմքի վրա, շատ հեշտ ռաստուշովկա ա լինում դեմքի վրա, ցանկացած տոնայնի վրայից, ցանկացած չոր և ոչ շատ ֆիքսած պուդրայով, ցանկացած վրձիններով հեշտ աշխատում ես մաշկի վրա։ Մի խոսքով, սրա հետ կապված ոչ մի, որպես այդպիսին մինուս չեմ կարող ասել։ Դեմ որ շատ լավն ա և դիզայնը, և ինքը, և գույնը, և թե ինչպես ա ռաստուշովկա լինում, և թե ինչպես ա դեմքի վրա նայվում, շատ-շատ լավն ա։ Ովքեր պատվիրեն, հաստատ չեն փոշմանի ու եթե իմ խորհրդով կպատվիրեք, նաև այդ հղումով գնացեք պատվիրեք, որ անիմաստ չլինի էլի, որ պատվիրեք, գա, մի բան դուր չգա, հետ ուղարկեք, որովհետև ես արդեն մի հատ վիդեո ունեմ, կարծեմ տեղադրել եմ, պատվիրել էի ուրիշ հղումով ու հետ ուղարկեցի։ Քանի որ մի քանի ակաունտ ունեմ, տենց որը այդ պահին մատչելի բերում էր, պատվիրում էի։ Հիմա այդպես չեմ անում։ Հիմա գնում եմ այն ապրանքը, որ պատվիրել եմ ամենասկզբից ու գոհ եմ եղել, հենց գնում եմ անմիջապես դրա հղումով եմ պատվիրում, որ խնդիր չլինի։ Մի խոսքով, սա որ շատ լավ միջոց ա, բոլորին պետք կգա, բոլորին դուր կգա, մեջը մանր փայլիկներ ունի, գույնը ամենասկզբից ինձ թվում էր շատ բաց ա լինելու ու շատ բաց ա ու հաստատ որպես կոնտուր գեղեցիկ չի նայվելու ու սա կոնտուրինգ չես կարող անես, բայց արի ու տես, որ ամենաճիշտ ընտրված գույնն ա, այսինքն շատ խաբուսիկ էր և նկարներով և երբ որ եկավ, նայեցի, հասկացա, որ հաստատ բաց ա, հեսա փորձելու եմ, ավելի լավ ա հետ ուղարկեմ, այդպես էի մտածում։ Երբ որ եկավ, էլի գույնը նայում էի, ինձ թվում էր բաց ա, բայց մտածեցի մի հատ աշխատեմ իրա հետ, փորձեմ տեսնեմ, դե մատչելի էր, ասեցի ինչ կլինի, կլինի ու այնքան սիրուն եղավ ու հիմա ես իրան օգտագործում հիմնական ավելի բաց տոնայինների հետ, ես չգիտես ինչի միշտ մուգ տոնայիններ էի օգտագործում։ Մի խոսքով արտակարգ լավ պրոդուկտ է, անպայման խորհուրդ կտամ ունենաք։ Ես ունեմ նաև ուրիշ պրոդուկտներ, որ ձեռք եմ բերել ու շատ գոհ եմ Temu-ից։ Սա իմ երկրորդ պրոդուկտն է, որ նույնից պատվիրել եմ, սա էլ հավանել եմ, ուրիշ գույնն եմ պատվիրել, սրանց հետ կապված է կկիսվեմ ու հղումները կտեղադրեմ։